Եվ այսպես, այս շաբաթ զինված ուժերի զորամիավորումներից մեկն անցկացրեց գումարտակային զորավարժություն մարտական հրաձգությամբ։ Սա իհարկե բացառիկ իրադարձություն չէ, հայկական բանակի բոլոր ստորաբաժանումներն են անցկացնում զորախաղեր, սակայն այս զորավարժությունների սցենարն էր այլ։ Պայմանական հակառակորդի հարձակման դեպքում հակագրոհի անցնելիս զորքերը կիրառել են նորագույն տեխնոլոգիաներ։ Այս ամենը բոլոր մանրամասներով ներկայացնել հնարավոր չէ, սակայն կարևորն այն գնահատականն է, որը վաստակել է անձնակազմը։ Զինված ուժերի բարձր սպայակազմն է հետևել զորավարժություններին, արձանագրելով դասակների, վաշտերի, ներդաշնակգործողությունները, հանկարծակի հարձակումները կասեցնելիս և հետ մղելիս։ Հակառակորդը պայմանական է, մարտական գործողությունները նույնպես, իրականին առավելագույնս մոտեցված պայմաններով մեկնարկում է գումարտակային մարտավարական զորավարժությունը։ Զինված ուժերի տարբեր ուսումնական կենտրոններում անց են կացվում մարտավարական զորավարություններ, որոնց հիմնական նպատակն է կատարելագործել հրամանատարների ունակություններն ու հմտությունները համազորային ժամանակակից մարտի ընթացքում ենթակա ստորաբաժանումների հմուտ կիրառման։ Պայմանական հակառակորդը գրոհել է մեր դիրքերի ուղղությամբ, նպատակ ունենալով ապահովել հիմնական ուժերի հետագա առաջխաղացումը։ Վարժու ներդաշնակ գործողություններով պետք է կասեցնել թշնամու գրոհը։ Համադրված եմ մարտական ու ամենջանելը, որ իմ խնդիրը լավ կատարեմ։ Ստացել ենք խնդիր պահել նշված բնակեցերը, տանկերը միմյանց ապահովելով, հրաձգությունը կատարվում է հերթականությամբ։ Իմ զորավարժությունները օգնում են մարտական գործողությունների ընթացքում, անձնակազմի ներդաշնակումը ամենակարևորը, քանի որ, ինչպես նշեցի, անձնակազմը տանկերը չեն կրակելու բոլորը միասին, այլ մեկը մեկին փոխհամագործակցելով։ Արագ ու օպերատիվ հաշվարկներ, ճիշտ նշանառություն և դիպուկ կրակ, թիրախները խոցվում են ժամանակին ու անվրեմ։ Արձակված արկերն ու հրթիռները մեկը մյուսի հետևից ոչնչացնում են հակառակորդի կենդանի ուժն ու ռազմական տեխնիկան։ Առաջին անգամ եմ մասնակցում զորավարժությանը, ամեն ինչ անել եմ մեր զորամասի պատիվը բարձր պահելու համար։ Զինծառայողների գործողություններին ու կրակի խոցման արդյունավետությանը հրամանատարական կազմն է հետևում, ըստ զարգացումների առաջադրում նոր խնդիրներ։ Դրանց հիմքում իհարկե եւ առաջին հերթին ժամանակակից համազորային մարտ վարելու առանձնահատկություններն են եւ 44-օրյա պատերազմի փորձը։ Խնդիրը ստացել ենք հակառակորդի գրոհը կասեցնել, կասեցնում ենք 9-ը 115-ով, մետիսով, սնայադը 9-ը 115, նախատեսված է հակառակորդի զինտեխնիկան, տանկերը ոչնչացնելու համար։ Վարժադաշտում ակտիվ են բոլորը՝ տարբեր զորատեսակների ներդաշնակ փոխգործակցությամբ ու մարտավարական հնարքների կիրառմամբ հարվածներ են հասցվում, ինչպես առաջնագծում մարտվարող, այնպես էլ թիկունքում տեղաշարժեր կատարող թշնամական ուժերին։ Անձնակազմը շարժվում է առաջ, զբաղեցնում առավել նպաստավոր բնագծեր, անընդհատ կրակի տակ պահելով հակառակորդին ու նրան փախուստի մատնելով։ Զորավարությունը պաշտպանողական թեմայով էր, բայց նաև իրականացվել են անցկացվել հարձակողական դրվագներով, կիրառելով եւ հաշվի առնելով 44-օրյա մարտական գործողությունների փորձը։ Ուսումնական խնդիրները կատարված են, զորավարժության վերջնական արդյունքները կամփոփվեն մի քանի օրից։ Բանակային զորամիավորման հրամանատարն է փաստում, գործնական վարժանքը ծառայել է իր գլխավոր նպատակին։ Մեր արշավդրված ուսումնական նպատակներին հասել ենք, հետևելով մարտավարական զորավարության ընթացքին եւ ավարտին, կարող եմ նշել, որ արդյունքները գոհացուցիչ են։ Ընդհանուր գնահատականը կորոշվի մարտավարական գործողությունների եւ կրակային խոցման արդյունքներով։ Հովանես Պարաչյան, Արամ Սիմոնյան, Սիփան Գյուլումյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ